Պարոն Բոզոյան, քանի որ դատարանի առջև ենք, նախ գործի մասին ձեր դիտարկումները և դատարանից այսօր ինչ ակնկալիք ունեք առհասարակ։ Ես անկեղծ ասած լուրջ ակնկալիք չունեմ, որովհետև մենք բոլորս տեսնում ենք, թե ինչպես են դատարանները դակում նման տիպի գործերը։ Սա ինձ հիշեցնում է ստալինյան ռեպրեսիաների ժամանակվա գործընթացները, որտեղ եռյակներ էին սարքում, տրոյկաներ էին սարքում, չգիտեմ, ձեր պապերը, բաները պատմած կլինեն Ստալինի Բերիայի ռեժիմի ժամանակ։ Այսինքն այն ժամանակ էլ կար ՆԿՎԴ-ն, ՆԿՎԴ-ն գործը կարում էր, հետո տալիս էր քննչական կոմիտեին, հետո դատարանից մարդ էր գալիս, տրոյկայով սարքում էին այդ գործերը։ Մարդ կգտնվի Հա, այո, եւ տարբեր գնահատականներով Խորհրդային Միության ստալինյան ռեժիմի ժամանակ գնդակահարվեցին միլիոնավոր մարդիկ եւ ընդհանուր առմամբ գնդակահարվեցին եւ Սիբիր աքսորվեցին մոտավորապես նույն տարբեր գնահատականներով 10-ից 15 միլիոն մարդ։ Եւ ի վերջո 1956 թվականին այդ ամենը բացահայտվեց եւ դատապարտվեց եւ Խորհրդային Միությունում եւ աշխարհում, եւ այն ինչ որ կատարվեց ստալինյան ռեժիմի ժամանակ, ոչ մի պարագայում չի կարելի դա որ մենք թույլ տանք որ կրկնվի Հայաստանում։ Նույնը կարելի ասել հիտլերյան Գերմանիայի ժամանակ։ Եթե դուք հիշում եք նացիստական կուսակցությունը, երբ որ գալիս էր փորձում էր գալ իշխանության, ինչ արեց։ 33 թվականին մարտի 5-ին պետք է անցկացվեին ընտրությունները, ընդամենը 8 օր առաջ, փետրվարի 27-ին Ռեյխստագը հրկիզվեց եւ գցեցին այդ հրկիզման խնդիրը դեպքը կոմունիստների վրա եւ մեկ օր անց արգելվեց կոմունիստական կուսակցությունը, որ ազդեց ընտրությունների արդյունքների վրա։ Ընդամենը սցենարն էլ ոչ վաղ Այո, ընդամենը միանշանակ, ընդամենը 6 ամիս անց Գերմանիայում հայտարարվեց, որ բացի նացիստական կուսակցությունից այլ կուսակցություն պետք է չլինի։ Հիմա տեսեք, մենք 21-րդ դարում ենք ապրում, բնականաբար այդպիսի բան հնարավոր չի լինել այն մասշտաբներով, ինչպես որ եղավ հիտլերյան Գերմանիայում, բայց ուշադրություն դարձրեք Նիկոլ Փաշինյանի հռետորաբանությունը։ Իր տեսակետից երեք նախագահներին պետք է գնդակահարել, սատկեցնել։ Ես ուզում եմ ուշադրություն դարձնեմ Հայաստանում ԵՄ-ի ներկայացուցչին, Ֆրանսիայի դեսպանին եւ մնացած օտարերկրյա դիվանագիտական ներկայացուցիչներին եւ միջազգային իրավապաշտպան կառույցներին։ Երեք նախկին նախագահներին պետք է սատկեցնել, գնդակահարել։ Սամվել Կարապետյանին եւ Գագիկ Ծառուկյանին պետք է գնդակահարել։ Վազգեն Մանուկյանն ու Ռաֆի Հովհաննիսյանը շայկա են, բանդա են։ Բանդայի ներկայացուցիչներին պետք է բնականաբար ձերբակալել։ Ցույց տվեք մի այլ գործիչ կամ կուսակցություն, որի նկատմամբ Նիկոլ Փաշինյանը դիտարկում է որպես քաղաքական մրցակից։ Իր տեսակետից, բացի իր նեղ խմբակից, մնացած բոլորը կամ բանդիտներ են, կամ մարդասպաններ են, կամ հանցագործներ են, կամ թալանչիներ են, մնացածները։ Ավելին, այս ընտրապայքարի ժամանակ մենք առաջին անգամ հանդիպեցինք դեպքի, երբ որ ինքը արդեն շարքային քաղաքացուն ասում է, որ դուք կաշառված եք քրեօլիգարխիայի համար ներկայացուցիչների։ Սա ցույց է տալիս այս մարդու մտածողությունն ու բառապաշարը, պատկերացումները։ Տրամաբանական էր, որ քանի որ իրեն հասարակության 25%-ը գնահատում է որպես Թուրքիայի ուղղակի գործակալ, Որ տվյալներն եք դուք մեջբերում։ Տարբեր սոցիոլոգիական տվյալներ կան, որ 25% այդպես է մտածում։ 40-45%-ը իմպերատիվ պահանջում է իր հեռացումը իշխանությունից եւ մոտ 60-65%-ը պատրաստ է դեմ քվեարկել, իր դեմ քվեարկել։ Հասկանալի պատճառներով ինքը վախերի մեջ է ապրում, իր դաջված է իր ճակատին արդեն դա պետական դավաճանի բանը, ինքը փորձում է այդ պետական դավաճանը այսպես ասած դաջել իր հակառակորդների վրա եւ դրա համար ինքը ման է գալիս, թե ում վրա, ինչի Անդրանիկ Թևանյանի վրա, որովհետեւ շատ պարզ սխեմա աշխատեց վերջին ժամանակահատվածում Բարգավաճ Հայաստան կուսակցության վարկանիշը կտրուկ, այսպես ասած, վարկանիշ բարձրացավ եւ շնորհիվ նրա, որ ճիշտ տակտիկական սկզբունք որոշեց, որ Ծառուկյանը մարզերով էր քարոզարշավ անցկացնում, իսկ Անդրանիկ Թևանյանը քաղաքում, եւ արդյունքում տվեց, այսպես ասած, սիներգիա, որի արդյունքում իսկ ինքը վախերի մեջ ապրող անձնավորություն է։ Եթե դուք նկատեք, ինքը շատ նման է նացիստական Գերմանիայում Հիտլերին։ Իր ամբողջ հռետորաբանությունը, պահվածքը, երկուսն էլ բավարար կրթություն չեն ստացել, փողոցային խուժան են եղել, անգրագետ են եղել եւ ատել են բոլորին։ Հիտլերի գործունեության արդյունքում Գերմանիայի ժողովրդի 30%-ը սպանվեց, մոտ ավելի քան 9 միլիոն մարդ։ Գերմանիան հավերժորեն կորցրեց իր տարածքները։ Քյոնիգսբերգը, ինչպես որ այսօր Կալինինգրադի մարզը կոչվում է, Սիլեզիան, որ այսօր Լեհաստանի մաս է, հավերժորեն։ Եվ մեծ աղետ բերեց ամբողջ աշխարհին, ավելի քան 60 միլիոն մարդ կոտորվեց Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Դրա միակ եւ գլխավոր մեղավորը դա Հիտլերն էր։ Հիմա Հայաստանում դրա ինտերպոլյացիան փոքր տեսակով Նիկոլ Փաշինյանն է դարձել։ Եւ ինքը փաստացի այդ վախերի մեջ ապրելով փորձում է դաջել պետական դավաճանի պիտակը իր հակառակորդներին։ Այս պայմանությամբ ամենավտանգավորը ինքը համարել է Անդրանիկ Թևանյանին, դրա համար իրեն հռչակել է պետական դավաճան։ Ծիծաղելի մակարդակի հիմնավորումամբ։ Հիմնավորում, որը նույնիսկ ժպիտ է առաջացնում բոլորի մոտ։ Այսօր Վազգեն Մանուկյանը ինձ զանգեց, առաջի վարչապետ, ասաց, որ ես այսպիսի անհեթեթություն ծիծաղի մակարդակի ես չէի տեսել իմ կյանքում, որովհետև անունը, պարոն, հա, դուք շարունակեք։ Հայաստանի 30 տարվա մեջ այսպիսի անհեթեթություն մենք չենք տեսել։ Եղել են ինչ-որ կոռուպցիայի բաներ, ասենք 100 դոլարի տեղը 10,000 դոլար են հրաչարչակել, բան, որ մարդկանց կարողանան բան անել, բայց նման բան մարդուն դատարկ տեղը ձևակերպել, որ ինքը պետական դավաճան է, դա լուրջ հոդված է, հա։ Այդ կառույցի մասին եմ ուզում խոսել, որը նշվել է գործում Ռուսիա Կովկաս, ձեզ ծանոթ է այդ կառույցը։ Ես առաջին անգամ եմ լսում դրա մասին, անկեղծ ասեմ, հա, բայց ես մի հատ ուրիշ հարց տամ։ Ես նախ եւ առաջ ինչ կապ ունի այդ կառույցը Անդրանիկ Թևանյանի հետ։ Ես անկեղծ ասած չեմ պատկերացնում։ Հետո ինչ կառույց է, ես էլ դա էլ չեմ պատկերացնում։ Հասկանում եք, հիմա Հայաստանում բազմաթիվ հիմնադրամներ կան, բազմաթիվ արևմտյան, ցավոք սրտի ռուսական հիմնադրամներ չկան, դա իրենց թերությունն է, բայց դա առանձին խնդիր է։ Արևմտյան հիմնադրամները, որ փող են տալիս, մարդիկ էլ աշխատում են, չէ, ցանկացած մարդու կարելի է ձևակերպել որպես պետական դավաճան։ Ինչի, որտեղ այդ հիմնադրամները գաղտնիք չէ, որ բոլորը ուղղակի կամ անուղղակի համագործակցում արտասահմանյան հատուկ ծառայությունների հետ։ Միացյալ Նահանգների, եվրոպական երկրների, դա բոլորի համար գաղտնիք չէ։ Սորոսի հիմնադրամը, Էբերտի հիմնադրամը, բազմաթիվ, այդտեղ աշխարհում դա նույնիսկ թափանցիկ մակարդակով է հռչակված դա։ Հիմա ցանկացած մարդ, ով ստացել է այդպիսի գրանտ, անուղղակի կարող են այդ մարդուն մեղադրել պետական դավաճանության մեջ։ Բայց շրջանակներ կան կոնկրետ, որ Թևանյանին այսպես ռուսական ազդեցության քաղաքական գործիչ են համարում։ Տեսեք, դա պայմանավորված է այն հանգամանքով, որ Անդրանիկ Թևանյանը այն գործիչներից է, որ հստակ հայտարարում է, որ ինքը Հայաստանը պետք է մնա ԵԱՏՄ-ի կազմում, միաժամանակ պետք է փորձի բարելավել իր հարաբերությունները ԵՄ երկրների հետ, արևմտյան երկրների հետ, Միացյալ Նահանգների հետ, հատկապես Տրամպի իշխանության գալուց հետո։ Անդրանիկ Թևանյանը միշտ եղել է, այսպես ասած, բազմավեկտորյան քաղաքականության կողմնակից, բայց անկյունաքարը անվտանգության տեսակետից համարել է դա պետք է լինի Ռուսաստանը, բայց այդպես է մտածել Հայաստանի բոլոր երեք նախագահները։ Երեք նախագահներն այդ գիծն են տարել։ Անդրանիկ Թևանյանը երեք նախագահների քաղաքական դիրքորոշման կողմնակիցն է եղել։ Եթե դուք, եթե հիմա դուք, եթե մենք համարենք իրեն պրոռուսական, ապա պետք է պրոռուսական համարենք առաջին, երկրորդ եւ երրորդ նախագահներին։ Սա է խնդիրը։ Ավելին կարող եմ ասեմ, Նիկոլ Փաշինյանը 18 թվականից հետո որ իշխանությունը շարունակել է, ինքը արտաքին քաղաքականության վեկտորի մեջ ֆորմալ տեսակետից ոչինչ չի փոխվել։ Ֆորմալ իմաստով այդ տեսակետից հնարավոր չի մարդուն մեղադրել մի բանի մեջ, երբ որ երեք նախագահները նույն գիծն են տարել։ Ինքն էլ ըստ էության շարունակել է նույն բան։ Ավելին կարող եմ ասեմ, ինքը ստորագրել է նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, որը բացասական չի ընկալվել նաև Անդրանիկ Թևանյանի կողմից։ Հիմա որտեղ պետք է իրեն մեղադրել պրոռուսականության մեջ, երբ որ սա գիտեք, ավելի շուտ միգուցե դա պայմանավորված է նրանով, որ ինքը անընդհատ խոսում է, որ փաստացի կա վտանգ, որ Ռուսաստանի դերի ազդեցության նվազման արդյունքում կարող է մեծանալ Թուրքիայի եւ Ադրբեջանի ազդեցությունը, բայց դրա մասին խոսում են եւ առաջին նախագահը, եւ երկրորդ նախագահը, եւ երրորդ նախագահը, եւ բոլորը։ Հիմա հարց տամ, դուք այդ տիրույթից ցույց տվեք մի դետալ, որտեղ Անդրանիկ Թևանյանի դիրքորոշումը տարբերվում է այդ մարդկանց դիրքորոշումից։ Եթե դուք ցույց տաք մի դետալ, որ տարբերություն լինի, ես կասեմ, որ դուք ես համաձայն եմ, իրեն կարելի է համարել պրոռուսական։ Չկա այդպիսի բան։ Եթե ինքը հանդիպել է, ասենք, չգիտեմ, բանի հետ են, բանի հետ, որ այն բաներ էր անցկացնում, այդ Լազարևյան ակումբի անդամների հետ, բան, բայց բազմաթիվ մարդիկ Զատուլինի, հա, Զատուլինի հետ հանդիպելը դա պետական հանցագործություն է։ Ես մի հատ ուրիշ հարց տամ ձեզ։ Տեսեք, Զատուլինի բանը, ելքը Հայաստան արգելված է, բայց Ալիևի, Էրդողանի ելքը այսինքն արգելված չէ։ Տեսեք, Ֆրանսիայում Դաշնակցության ներկայացուցիչների ելքից մեկը ելքը արգելված էր, բայց ցանկացած մարդ, գործիչ, որը, ասենք, Հայաստանի հանդեպ բացասական տրամադրություն ունի, արգելված չէ։ Զելենսկու բանը, այսպես այցը նույնիսկ ողջունվեց, երբ որ Ուկրաինան 30 տարի ընթացքում աջակցել է Ադրբեջանին եւ այդ վերջին պատերազմին շնորհավորել էր։ Հիմա հարց եմ ուզում տամ, այս պայմաններում, եթե մարդը ողջունում է այն մարդկանց, ովքեր որ Հայաստանի պետության շահի դեմ են եղել, եւ դատապարտում է այն մարդկանց, ովքեր որ Հայաստանին աջակցել են, այդ մարդուն ինչպես կարելի է բնութագրել։ 25%-ը բնութագրում են այն, ինչ որ ես ասեցի։ Ես ձեռնպահ եմ մնում նման տիպի գնահատականներից, որտեղ ես համարում եմ, որ ես ինքս իմ պապս 37 թվականի զոհ է եղել, եւ ես գիտեմ, որ եթե դու մարդուն մեղադրես նման վտանգավոր բանի մեջ, դա հետագայում կարող է գնալ եւ ըստ էության օղակը ընդլայնել եւ մեծ մարդիկ, մեծ քանակով մարդիկ կարող ռեպրեսիան ենթարկվեն։ Ինձ անձամբ իմ մոտիկ մարդիկ ընդդիմության դա մեղադրում են, որ ես շատ ավելի մեղմ եմ տրամադրված, որտեղ ես ասում եմ, որ պետք է իսկապես ՔՊ-ի շարքային եւ միջին դասի, այդ թվում նաեւ նույնիսկ ինչ որ մի զանգվածի պետք է թույլ տալ, որ իրանք ինտեգրվեն հասարակության մեջ։ Եւ մեր իմ դիրքորոշումը, իմ մոտիկ ընկերների դիրքորոշումը, նույն Անդրանիկ Թևանյանը, նույն Գագիկ Ծառուկյանը իրենց ելույթների ժամանակ այդ շեշտադրումով մի քիչ տարբերվել են մյուսներից, որի համար միգուցե կողքից քննադատվել են, որ ավելի մեղմ են տրամադրված։ Հիմա հնարավոր իշխանության պարագայում դուռը բաց թողնել։ Մենք դուռ ենք բաց։ Հումանիտար միջանցքի մասին Անդրանիկ Թևանյանը մի քանի անգամ ասել է։ Գագիկ Ծառուկյանը այնտեղ ասել է, որ ըստ էության պետական, ես էլ եմ նրան միանում, որ պետական ծառայողների հանդեպ պետք է տոլերանտ լինել, մարդիկ մեղավոր չեն, որ հայտնվել են գժի իշխանության պայմաններում հանգամանքների բերումով աշխատում են, հա։ Հիմա այս քայլերը մեր դիրքերը թուլացնում է հասկանալի պատճառներով, որովհետև փաստացի եթե դու մեղադրում ես մի մարդու, որ ասում էր, որ պետք է մենք տոլերանտ լինենք ՔՊԱ-ականների նկատմամբ, եւ այդ մարդուն մեղադրում է պետական դավաճանության մեջ, երկարացնում են այն մարդկանց լեզուն, ովքեր ասում էին, տեսակ, որ մենք ասում ենք սրանց պետք է կախաղան անենք, տեսակ, որ մենք ասում ենք սրանք թուրքի դավաճաններ են, պետք է բան անենք։ Հասկանում եք, այսինքն այդ իմաստով իհարկե մենք որոշակի իմաստով վարկանիշային կարող է կորուստ ունենանք, որովհետև մենք ավելի տոլերանտ, ավելի լայնախոհ, ավելի կոնսոլիդացիայի կողմնակից ենք եղել։ Սա է խնդիրը։